Ապենդին ու բայը Կիրգիզական հեքիաթ Մի օր ապենդին գնում է փողոցով ու հանդիպում բային։ Նա լուսամուտի մոտ նստած դուրս էր նայում։ Ապենդին ձևացնում է, թե բային չի տեսնում ու երգում է. Ալլահ ուղարկիր ճիշտ 100 ոսկի, թե պակաս լինի, չեմ վերցնի իսկի։ Երգում է այսպես ու անցնում է բայի տան մոտով։ Քիչ հետո նույն ճանապարհով վերադառնում է ու նկատում, որ բայը նույն դիրքով նստած է լուսամուտի մոտ։ Ապենդին նորից է երգում. Ալլահ, ուղարկիր ճիշտ 100 ոսկի, թե պակաս լինի, չեմ վերցնի իսկի։ Բայը լսում է նրա երգն ու մտածում. Արի մի փորձեմ էս ապենդին ճիշտ է ասում, թե չէ։ Նա փոքրիկ մետաքսե քեսայի մեջ 99 ոսկի է դնում ու լուսամուտից ցած գցում։ Քիսան ընկնում է ուղիղ ապենդիի ոտքերի մոտ։ Ապենդին վերցնում է քիսան, բացանում և տեղնուտեղը պպզելով սկսում փողը հաշվել։ Հաշվում է ու հետն էլ փնթփնթում։ Էստեղ 99 ոսկի կա։ Մետաքսե քիսան էլ մի ոսկի արժե։ Ուրեմն Ալլահն ինձ ճիշտ 100 ոսկի է ուղարկել։ Փառք Ալլահին։ Եվ ապենդին շտապ գնում է տուն։ Բային իրեն փողոց է գցում ու սկսում գոռգոռալ. Ապենդի, սպասիր, այդպես չի լինի, չէ որ դու Ալլահից ուղիղ 100 ոսկի ուզեցիր։ Դե ես էլ մտածեցի փորձեմ քեզ, ճիշտ ես ասում, թե չէ։ Դրա համար էլ քիսայի մեջ 99 ոսկի դրեցի ու ցած գցեցի։ Դե փողս ետ տուր շուտ։ Ապենդին հանգիստ պատասխանում է. Միթե ես քեզանից եմ փող խնդրել, ես Ալլահից եմ ստացել, նա է ինձ ուղարկել, դե հեռացիր ճամփիցս։ Ապենդին բային մի կողմ է հրում ու շարունակում իր ճանապարհը։ Բայց բայը պոկ չի գալիս, վազում է ետևից ու պահանջում իր փողը։ Այսպես նրանք հասնում են ապենդիի տանը։ Միթե իմ փողերը ինձ չես տալու, հարցնում է բայը։ Չէ, ինչի պիտի տամ, պատասխանում է ապենդին։ Որ այդպես է, կգնամ բիի մոտ, թող նա վճռի։ Բիի մոտ էլ չեմ գա, իսկ ինչի։ Իմ խալաթը հին է ու պատառոտված, ասում է ապենդին։ Այդպես բիի աչքին ինչպես երևա։ Որ այդպես է, ես իմ խալաթը կտամ քեզ, ասում է բայը։ Բայը վրայից հանում է իր մետաքսե խալաթն ու ապենդիին տալիս։ Ապենդին հագնում է նոր խալաթը, շոյում թևքերը, ուղղում օձիքը, բայց տեղից չի շարժվում։ Հիմա ինչի չես գալիս։ Ախր բիի մոտ է հարկավոր գնալ, բարկանում է բայը։ Ախր ոտքով ինչպես գնամ, հարցնում է ապենդին։ 1-2, այդպես կանես ու կգնաս։ Ոչ, քայլել չեմ կարող, ոտքերս շատ են ցավում, իսկ բիը շատ հեռու է ապրում։ Իմ գոմում, ասում է բայը, 5 էշ է կապված։ Դրանցից 2 լավը կճոկենք ու արագ բիի մոտ կգնանք։ Երբ շատ է խնդրում, ապենդին համաձայնում է։ Վաղուց այդպես պիտի ասեիր, հիմա արդեն համաձայն եմ։ Նրանք միասին բայի գոմն են գնում, ընտրում են 2 ամենալավ էշը, հեծնում են ու ընկնում ճանապարհ։ Երկուսն էլ բիի մոտ են գալիս, հարգանքով գլուխ են տալիս ու լուռ նստում։ Առաջինը խոսում է բայը։ Բիը ուշադիր լսում է բայի ասածները, հետո դառնում ապենդին։ Դու ինչ կասես հիմա։ Այդ մարդու խոսքերին մի հավատացեք, ասում է ապենդին։ Ինչու։ Նա միշտ էլ սուտ է խոսում։ Գուցե հիմա էլ կասի, թե վրայիս խալաթն էլ իրենն է։ Բայը տեղից վեր է թռչում ու գոռում. Իհարկե իմն է։ Ահա տեսնում եք, ասում է ապենդին, այդպես էլ գիտեի։ Հիմա էլ երևի կասի, թե էն էշը, որով ձեզ մոտ եմ եկել, դա էլ իրենն է։ Բայը կատաղում ու գոռում է. Այո, էշն էլ իմն է։ Բայը հարձակվում է ապենդիի վրա, որ իր նոր մետաքսե խալաթը հագի ցանի։ Հեռացիր, գոռում է բիը։ Ինձ հիմարի տեղ ես դրել։ Էստեղ ես եմ բիը։
իսկ դու խաբեբայի մեկն ես։ Իբր քիսայով 99 ոսկի ես փողոցը գցել, իբր ապենդիի վրայի խալաթն ու տակի էշը քոնն են։ Դու ինչ է ուզում ես վրաս խնդալ։ Ծոծրակդ կտեսնես, այդ բանը չես տեսնի։ Որպես պատիժ քեզնից էշդ էլ կխլեմ, որ ստիպված լինես ոտքով տուն գնալ։ Իսկ դու ապենդի, նստիր էշը ու խաղաղությամբ գնա քո ճանապարհը։ Այսպես ապենդին ոսկու, խալաթի ու էշի տեր է դառնում։ Վերադառնում է տուն հանգիստ ու խաղաղ սկսում իր համար ապրել։ Իսկ բայը միանգամից զրկվում է և ոսկուց, և մետաքսե նոր խալաթից, և իր երկու էշերից։